Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, քանի որ Post Bank-ի մասին խոս գնաց, պարոն Մելքյան ճիշտ նշեցիք, այդ process-ը մի ժամանակ սկսվել էր, հետո ինչ-ինչ պատճառներով դադարեցվեց։ Այսօր Post-ը, ինչպես գիտեք, արդեն անցել է պետական վերահսկողության տակ, հավատարմագրային կառավարման ժամկետը լրացել է, ու այդ բոլոր մոտեցումները հիմա քննարկվում են, ու հարցը գտնվում է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության տիրույթում։ Ես ինքս ընտրվել եմ High Post-ի դիտորդ խորհրդի անդամ, այսինքն այդ խնդիրների մեջ ներգրաված են լինելու այդ առաջարկները, անպայման կդիտարկենք։ Ու քանի որ ժամանակ ունեմ, մի քանի հնչած բաներ էլ անդրադառնամ, որտեղ առիթ չեղավ։ Գրանցված աշխատողների թեման էլ իմաստական, ուսման վարձերի թեման։ Պարոն Մելքումյան ջան, դուք մեզ առաջարկում եք, ասում եք, պետություն գրանցեք չգրանցված աշխատողներին, դիմում ենք, միշտ դիմում ենք, ասում ենք թե գործատուներին, թե աշխատողներին, որ գան գրանցվեն։ Ու ցուցանիշը գործազրկության իհարկե կարևոր է, բայց դա էլ ինքնանպատակ չի, թողեց ցուցանիշը վատը լինի, բայց թող մարդիկ նորմալ աշխատանք ունենան, հարկերը վճարեն ու վարձատրվեն։ Բայց այստեղ ուրիշ խնդիր կա, եթե հիմա տեսեք, մի կողմից մենք ուզում ենք խթանել, որպեսզի աշխատողները գրանցվեն, գործատուները իրենց աշխատողներին գրանցեն, մյուս կողմից մենք լրիվ հավասար պայմաններ ենք դնում գրանցված ու չգրանցված աշխատողների միջև, ստացվում է, որ մենք իրենց հավասարացնում ենք ու այդ մոտիվացիան թուլանում է։ Ես այս վերջին օրերին հետևում էի քննարկումներում, սոցիալական ցանցերում, այն գործատուները, որոնք որ պարտաճանաչ իրենց աշխատողներին գրանցում են, մեր այս քննարկումների վերաբերյալ դժգոհություններ են արտահայտում, ես կարող եմ անգամ հոդվածներ ուղարկեմ, որտեղ իրենք ասում են, մենք երկար ժամանակ անհավասար մրցակցային պայմաններում ենք աշխատել, մարդիկ կան, հարկերը թաքցրել են, բայց հիմա ստացվում է, դուք մեզ էլ իրանցել նույն ձևով եք ուզում նայել։ Այսինքն այստեղ մի քիչ բալանսը ճիշտ գտնելու հարցն է։ Մեկ էլ առաջարկների հետ կապված ուզում եի ասել, դուք երեք նշեցիք, որ լավ առաջարկները, լավ մտքերը միայն մեզ մոտ չեն, իհարկե մեզ մոտ չեն, իհարկե ձեզ մոտ են, բայց խնդրեմ դուք էլ այդպես մի մտածեք, որ լավ առաջարկներն ու լավ գաղափարները միայն ձեզ մոտ են, որովհետև այնպես է ստացվում, որ թոշակառուների, միայնակ մայրերի բոլոր հարցերի մասին մենք չենք մտածում, դուք եք մտածում, իմ կարծիքով բոլորս էլ մտածում ենք, ուղղակի ճանապարհը գտնենք, ճիշտ լուծումը գտնենք։ Շնորհակալություն։